Գևոր, Գևոր, Ինչ ձայն ա։ Գևոր, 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 Գևոր։ Վայ, ասա, ժիտիլ, էս ինչ ես էս առավոտ շուտով ձենդ գցե։ Լսի, եկա որ զգուշացնեմ, որ գյուղապետը ասել ա, որ էլ ոչ մեկ հանկարծ ջրհորից ջուր չվերցնի։ Բայց խի։ Բոլոր ովքեր եղել են այդ ջրհորի մոտը, պատմում են, որ այդ ջրհորի միջից ձայներ են գալիս, որոնք իրենց կանչում են, որ իջնեն ջրհորի մեջ, ու այն ժիտիլները, որոնք որ իջել են, էլ երբեք իրենց ոչ մեկ չի տեսել։ Արա, էս գիշերը արդեն ընկել ա, բարև ժող ջան, այսօր առավոտը ուրեմն, արա, էստե է ժիտիլը։ Այսօր առավոտ ուրեմն ժիտիլներից մեկն ինձ եկավ պատմեց, որ էլ գյուղապետը չի թողում ոչ մեկին, որ գնան ջրհորից ջուր վերցնեն, որովհետև ինչ որ ձայներ են դեից գալիս, բան, տենց լավ չհասկացա ինչ էր ասում։ Ես որոշել եմ գնամ ու ստուգեմ, այդ ճիշտ ա, թե չէ։ Եկեք հիմա այս պատան զգուշ հանեմ ու հելնեմ։ Ինչ է նեղ ա, հազիվ եմ հելնում։ Հեսա, ժող ջան, հելա այս պատուհանից, կանեք կամաց խոսեմ, որ հանկարծ էն ժիտիլը չտենա գնա սաղին խաբար տա։ Զգուշ եթանք հիմա։ Եկեք էս արագ անցնեմ ստեղ։ Արա, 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 տենում էր ինձ համարյա ժիտիլը։ Լավ, եկեք հələ գնանք, շարունակենք։ Իսկ դուսն են հրը ժիտիլներ, ժողովուրդ։ Ժողովուրդ, աչքիս ես գնամ էլի տունը, մի քիչ սպասեմ, մինչև խախանտվի, նոր հելնեմ դուրս։ Լավ, դե ես էլի հեսա գնում եմ տուն։ Ժող ջան, հեսա հետ եկա տուն, հիմա ոնց որ արդեն խախանտվել ա, սաղ ժիտիլները գնացել են։ Հեսա, էս դռան դեմի ժիտիլներ ա գնացել։ Հեսա ելնենք տենենք, հիտ ինչ ա այդ ջրհորի մոտ։ Ճիշտ են ասում, թե սուտ են խոսում։ Հələ տենանք, սա դուռը բացեմ, բայց զգուշ ա պետք լինել մեկը։ Հա, գնացել ա ստե ժիտիլը։ Բա մնացածը, սա զգուշ, արագ եթանք ջրհորի մոտ։ Հələ որ ես ոչ մի ձայներ չեմ լսում։ Լավ, հələ եկեք մոտիկանանք, նայենք մոտիկից։ Կարող է մոտիկից ա գալիս։ Դատարկվել ա ջր։ Ժողովուրդ, հեսով ա։ Ժողովուրդ, ինձ թվաց, թե ստե մարդ կար։ Ինձ թվաց, բայց թե իսկականից կար։ Հեսա վիդեոն մոնտաժ անելուց դնեմ, գոնե դուք տենաք։ Արա, էս ինչ ա, ժողովուրդ, աչքիս իսկականից էր էդ ամեն ինչը։ Ժողովուրդ, էդ դուք եք էդ ձենը անիք։ Էդ ինչ էր։ Ժողովուրդ, փաստորեն ճիշտ էին ասում, ինչ որ հրեշ ա, ինչ ա մտել ստե։ Ես թռա տուն, ժողովուրդ։ Ինձ է չուտի էդ հրեշը, ուտում ա, սպանում ա, ինչ անում, չգիտեմ, էս դուռն է չի բացվում կարգին։ Ժողովուրդ, բայց մի բան պետք ա անել սրա հետ, էս սենց թողել չի կարելի։ Ընդ է են հրեշ էր, ինչ էր աչքիս երևաց, թե չերևաց, իսկականից տենց էր։ Ժողովուրդ, շատ վախենալու ա։ Հեյ, ո՞վ ես դու։ Դու ո՞վ ես։ Ինչ, ջրհոր է։ Ինչ ես ուզում դու մեր գյուղից։ Գնա մեր գյուղից։ Ախ, ա! Ախ, ժողովուրդ, էս ինչ գանգեր են, էս ինչ արուն ա սաղ գետնին։ Էս ուր եմ ընկել։ Միամիտ ընկա այն ջրհորի մեջ, էս ինչ սունդուկ ա։ Դրանց ինչ է սունդուկի մեջ, բայց չեմ ուզում բաց։ Յախք, տենց է գիտեի։ Ժողովուրդ, ոնց պիտի ստեից հելնեմ, ժողովուրդ, հեսով ա։ Ո՞վ ես դու։ Ինչ ես ուզում։ Ժողովուրդ, գալիս ա մոտս, հեռու գնա։ Ինչ ես անում դու մեր գյուղում։ Մենք քեզ ոչ մի բան չենք անի, գնա։ Ինչ ա ուզում, ժողովուրդ, հեսի։ Եկեք փախնենք արագ։ Ժողովուրդ, ոնց հելնեմ ստեից։ Ինչ ես ուզում։ Ինչ ես ուզում ինձանից։ Բաց թող ինձ։ Ժողովուրդ, ինչ անեմ։ Ժողովուրդ, ա, ա, Էս ինչ վատ երազ էր։